Նախ միանան իմ գործընկերոջ դժգոհությանը, որ այլևս չպետք է նման միջադեպ լինի, որ քաղաքապետը չբարեհաճի գալ ազգային ժողովի և հաշվետվություն ներկայացնել։ Սա անթույլատրելի գործելակերպ է։ Երկրորդը, մենք քաղաքի զարգացման տեսլական այս պահին ունենք, թե չէ, վաստարապես երբ որ մենք նայում ենք վերևից, անմխիթար տեսարան է հայտնվում, հատկապես Մալացիայի Սարիթաղի հատվածում սեփական սեկտորում խայտառակ բազմաբղետ տանիքներ, անբարեկարգ շենքեր, շինություններ, ամբողջովին խաթարվում է Երևան քաղաքի տեսքը և պետք է ժամ առաջ տեսլական մշակել ինչ ենք անելու այդ ամբողջի հետ և ինչ ընթացքով պետք է այդ լուծումները տալ։ Մեկ, խայտառակ վիճակ է գետնանցումներում, բազմից ասել են, քաղաքապետին անձամբ ասել են, ոչինչ չի փոխվում։ Մեր գործընկերներից մեկը մի անգամ, որ նույն հարցով երկու անգամ ասին, նեղացրի, ասում է երկու անգամ նույն հարցն եք ասում, պարոն Բարգրատյան, 15 անգամ պիտի ասեմ, որ անեք, որ չեք անում, ինչ անենք, կրակ ենք ձեր ձեռը, այդ գետնանցումների հարցը լուծեք, վերջացրեք, խայտառեք վիճակը, մտեք Պարոնյանի գետնանց Մաշտոցի պողոտայի գետնանցումները, կռիսանոց, մկանոց, խուլիգանանոց, հարբեցողների տեղ, ոչ կարելի օրը ցերեկով այս կարևոր հատվածում նման վիճակ ունենալ, պարոն փոխարքապետ, արագ լուծեք այդ հարցը։ Շնորհակալություն։ Էներգամատակարարման հետ կապված ասեմ, ես իմ գործընկերոջ հետ համաձայն եմ, պարոն Մանուկյանը, շատ կարևոր հարց է բարձրացնում, այդ լեդերը, որ դուք ասում եք, այդ լեդերի տակ, ես այս տարին շարունակ, ուրեմն ասեմ ձեզ, էլի, այդ համակարգը խիստ անսկզբունքային ձևակերպումներով առաջ են տվել, ամեն տարի այդպես 2 միլիարդ դրամ հատկացրեցինք փողոցների լուսավորության։ Նայում ես, ոչ մի փողոց չի ավելացել, բայց նորից 2 միլիարդ հատկացրեցինք, էլի չավելացավ, մի հատ էլ 2 միլիարդ։ Այսինքն հիմա այն թազա բան եք մտածում, մտցնում ենք գետնի տակով ենք տանում, լավ եք անում, բայց պետք է այդ թվերը լինեն հստակ, այդ թվերի այդ համաձայնությունը պիտի նաև հանրային քննարկման արդյունքում ունենանք։ Այս գնումները, որ ասում են մեր գործընկերները, այտենց էլ չդարձավ թափանցիկ, մի անգամ չլսեն, որ դուք ասեք, ես ինչ մրցույթում հաղթել եմ, ես ինչ ընկերությունը, սիրելի ժողովուրդ, սիրելի երևանցիներ, հետևեք տեսեք Արշակունյաց պողոտան, ոնց է լուսավորություն անցկացնում կամ բարեկարգում փողոցներ։ Մենք ինքն հասկանանք, տարբերություն կա նախկին իշխանությունների և նորի գործելակերպի, գործիքակազմի իմաստով, այսինքն փոփոխությունը լինի, քաղաքապետ ասում էր Երևանի տուրի ժամանակ, մենք այնպիսի փոփոխություններ պետք է անենք, որ ոչ ոք չիմանա, այսինքն դիշ փոփոխություն, այսինքն գետի տակով անցնելու պարագան, այն էլի լավ, այդպես լարը ոչ մեկ չենք իմանա, բայց մեզ պետք է ռեալ փոփոխություն տեսնենք քաղաքում։ Այսքանը խնդրում եմ ձեր մոտս, և երկար ժամանակ ես Հրազդանի ձորի մաքրման համար 600 միլիոն ստաբիլ փող էին հատկացնում, թե ոչ գործ, բայց չէր արվում, հիմա շարունակվում է, թե բան փոխվելա, թե էլի այդ 600 միլիոն նույնությամբ է։ Սա ռեստորներն են, մենք մեր դեմը մաքրում ենք, ինչ 600 միլիոն են տարի, քաղաքապետարանց դիշ կապ ունի ընդհանրապես, մնացելա նույն է, թե բանը փոխվա, եթե կարելի է մտածեք հասկանանք։ Շնորհակալություն, ես թույլ տվեք սկսեմ գնումների թափանցիկությունից, այստեղ ձեր հետ չեմ կարող համաձայնվել և ձեր տեղեկությունները ինձ թվում է սակավ են, պարոն նախագահող, ինչու, որովհետև ես նշեցի, որ 1200 գնման գործընթաց է իրականացվել և բոլոր 1200-ը հրապարակային և թափանցիկ տեղադրված են եղել Արմեպսե ԵՄԿ-ում, Երևանը ԵՄԿ-ում գնումների մասում, որը մենք ավելին ասեմ, դեռևս տարի սկզբին այդ բլոկը, որը թաքնված էր ինչ-որտեղ, բերել ենք առաջին էջի վրա։ Դե թազավախ, որ մտնեք Երևանը ԵՄ, առաջինը կտեսնեք գնումների բաները։ Ամբողջ գործընթացները իրականացվել են թափանցիկ, բոլոր գործընթացները իրականացվել են գնումների օրենսդրությանը տարին համապատասխան, մենք ունեցել ենք ամենաքիչ պատմության մեջ գնումների վերաբերյալ բողոքարկումները, որոնցով չունենք պարտված դեպքեր։ Ինչ վերաբերում է այս համակարգին հայտարարել, որ այս ինչը կրեց, նման գործառույթ քաղաքապետ որևէ պետական մարմին չունի, այդ գործառույթը էլեկտրոնային հարթակում, ինչ անենք, հայտարարել ենք, մեր կայքում դա հայտարարվում է, բոլոր գործընթացներում պոստֆակտում հայտարարվում են թե հաղթող գինը, թե հաղթող գետնանցումները։ Գետնանցումներում տեսեք, խնդիրը առաջին հայացքից այո թվում է, թե պետք է վերցնել, սարքել, բայց այդ գետնանցումները ունեն վարձակալության երկարաժամկետ պայմանագրեր, որոնց խզման հիմքերը շատ թույլ են իրավական, և միայն պրոսպեկտի, հա, Մաշտոցի պողոտայի գետնանցման
պայմանագիրը կարողացանք խզել սրանից 2 ամիս առաջ դատական կարգով, պարտավորության առկայության հիմքով, եւ հիմա այդ գետնանցումը տեղադրված է աճուրդի, որ կան նորոգեն, ինչպես որ մնացած գետնանցումներ ներդրումային ծրագրով վարձակալության վերցնեն, վերանորոգեն, սպասարկեն եւ լուսավորեն։ Բոլոր գետնանցումները թվով 34 գետնանցում այս ծրագրի տակ է դրված, այդ թվում լուսավորիչին է, բայց ես վստահ եմ, որ այս տարի արդեն իսկ ունենան գետնանցումների ծրագրով արդեն կայացած մրցույթ եւ իրականացվող ծրագիր։ Լուսավորիչը, որ հատուկ նշեցիք, անդրադառնամ, Գրիգոր Լուսավորիչ գետնանցումը ունի գլոբալ խնդիր, այնտեղ բազմիցս փորձեր են արվել վերանորոգել, հնարավոր չի, որովհետև լուսավորիչի խաչմերուկից ջուր է հոսում այդ գետնանցման մեջ եւ այնտեղ կապիտալ վերանորոգման խնդիր կա։ Երևան քաղաքը այս տարի իրականացրել է նաեւ գնման գործընթաց, այս գետնանցման հիմնանորոգման, այդ հա ջրամեկուսացման աշխատանքների նախագիծը պատրաստ է, հաջորդ տարի մենք կունենանք այդ գետնանցման վերանորոգում, նոր կարող ենք դնել ներդրումային, որովհետև այնտեղ խարխուլ վիճակ է, որևէ մեկը ինչ ուզում է անի, շուտ շարքից դուրս է գալուս։ Նույն խնդիրը մնացած, մենք այս պահին գետնանցումները ուղղակի լուսավորության խնդիրն ենք լուծում հրատապ, մինչև որ այս ծրագրերով հերթով կգան կիրացվեն։ Հրազդանձորի աղբանության ծրագիրը այո այս պահին ուժի մեջ է, այդ ծրագիրն իրականացվում է Դավարս ընկերության կողմից, կնքված է երկարաժամկետ պայմանագիր, այս պայմանագիրն իրականացվում է փաստացի աշխատանքների ընդունման հանձնման ակտերով եւ չի ֆինանսավորվում աշխատանք, որն իրականացված չէ։ Այս տարի ընդամենը 24-25 միլիոնի ֆինանսավորում է արվել 350-ից։ Այսինքն փաստացի կատարված աշխատանքով է ընդունվում, այս պայմանագրի խզման հիմքերը եւս այս պահին քննարկված չեն եւ Հրազդանի կիրճը ունի շատ լուրջ խնդիր, այստեղ միլիարդների մասին է խոսքը, այս միջոցներով ընդհանրեն ընթացիկ պահպանում է իրականացվում, այնտեղ գետով դեպի Երևանյան լիճ հոսող այդ քիմիկատներ, պրոբլեմ, ախտ եւ այլն, սրանք լուրջ մի քանի միլիոն դոլարանոց ծրագրի մասին է, որը եւս այս պահին քաղաքի իր միջոցներով ի վիճակի չէ իրականացնել։ Մաքրման կայանը, որովհետեւ հնացած է եւ դրա շահագործման ծախսերը եւս միլիոնավոր դոլարների խոսք է։ Քանի միլիոն տարեց։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Ես ծանավ ընթացքում արձագանքում եմ։ Երևան քաղաքի զարգացման տեսլականը արտացոլված է Երևան քաղաքի տարեկան եւ հնգամյա ծրագրերում, որոնք եւս հասանելի են Երևանի պաշտոնական կայքեջում, դրանք ամեն տարի հաստատվում եւ իրագործվում են ավականու կողմից եւ իրագործվում են քաղաքապետանի կողմից։ Այս տարվա նոր ծրագրին դուք կարող եք արդեն ծանոթ լինել մի քանի օրից, որը կտեղադրվի արդեն հանրային լսումների հարթակում։ Ամեն ինչ այնտեղ ներառված է հնգամյա ծրագրում։ Արտակին տեսքի մասին ասեմ, որ քաղաքի տանիքների մասարդների ծրագիր է մշակված քաղաքապետարանի կողմից, որը սպասում է օրենսդրական փոփոխություններին, որը հնարավորություն կտա բնակիչների համաձայնությամբ ավելի պարզեցված ընթացակարգով թույլատրել շենքերի տանիքներին միատիպ, միանվան եւ սահմանված մի քանի նախագծերին, էսքիզներին համապատասխան ունենալ մասարդային հարկեր, որը կավելացնի բնակարանային ֆոնդ, գույքի հարկի բազա եւ քաղաքի արտաքին տեսք։ Շնորհակալություն։